Այս ես հեռուստա դիտող բարեկամներ, որտնալոր մարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակի հավելվածը, մենք շարունակում ենք անդրադառնալ նորմետ բժշկական կենտրոնի ծառայություններին, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Ժորես Հարությունյանին, ով հանդիսանում է նորմետի նյարդաբան, նյարդավիրաբույժ և նյարդաուռուցքաբան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, և պիտի նախ խնդրեմ, ասեք, նշեք ինչ ծառայություններ են մատուցվում ձեր կաբինետում։ Շնորհակալ եմ հրավերքի համար, շատ հաճելի է, եւ տաղավարում ձեր։ Այսպես է, մեր ծառայության հիմնական հարցը ուղղված է ազգաբնակչության տարիքային խումբ չի նշվում այստեղ, սկսած երեխա փոքր տարիքից մինչև ամենամեծ տարիքը, նյարդաբանական ծառայության ընդգրկող բոլոր հիվանդությունների խորտատգությունը և բուժման նշանակումը։ Հիվանդությունները տարբեր բնույթի կարող են լինել, տարբեր սկսած բուն նևրոլոգիական, նյարդավիրաբուժական, նույնիսկ նյարդային համակարգի ուռուցքային հիվանդություններով բոլոր հիվանդներին։ Կատարվում է խորտատվությունը համապատասխան ձևով, եթե հարցեր են լինում տեղում որոշ քննություններ կազմակերպելու համար, աչքի լաբորատոր քննություն, ռենտգենյան ծառայությունը, ունենք հնարավորությունը, ամեն ինչ բավականին բարձր մակարդակի կատարվում է։ Որոշ բարդ քննություններ, որոնք ընդունված են, կան համակարգչային շերտագրումը և MRT, դա համակարգչային շերտագրման տարատեսակներից է, ավելի հզոր ձևով, եթե նա անհրաժեշտությունը կա, մենք կարող ենք ուղարկել, գործուղել համակարգչային շերտագրումը, նույնիսկ կարող են Դիլիջանի սահմաններում կատարել, իսկ մնացած քննությունները Երևանի պայմաններում ունենք բազմաթիվ կլինիկաներ, որոնք ունեն նման ծառայությունները, ուղարկում ենք ստանում պատասխանը համապատասխան ձևով, իզրակացությունը վերջացնելու համար տալու համապատասխան կարծիք և ուժում։ Շատ բարի, եթե խոսենք նորմետի կոնկրետ ձեր կաբինետի առանձնահատկություններից, առավելություններից, այ գիտենք, որ նորմետ բժշկական կենտրոնի Վանաձորի մասնաճյուղը հագեցած է բավականին տեխնիկապես, որոնք են առավելությունները, ինչ հնարավորություններ կան, որոնց մասին ցանկանում եք նշել։ Ասեմ ձեզ, նյարդաբանական ծառայության կաբինետի հարցը այնպիսին է, որ այնտեղ ինչ-որ արտակարգ ապարատուրայի անհրաժեշտությունը չկա։ Այն քննությունները, այն հետազոտության մեթոդները, որ մեզ պետք են, դրանք հարակից սենյակներում, հարակից կաբինետներում կան, ռենտգեն ծառայությունը, լաբորատոր ծառայությունը և աչքի, բոլորը անհրաժեշտության դեպքում նույն տարածությամբ մենք կարողանում ենք կազմակերպել, իսկ ինքը կաբինետը սովորական բժշկի կաբինետը իրեն բոլոր սովորական հարմարություններով, այնտեղ լրացուցիչ ապարատուրայի բանի անհրաժեշտություն չկա։ Բժիշկ, շատ հաճախ տաղավարում և նաև նորմետ բժշկական կենտրոնի ռեպորտաժների շրջանակներում խոսել ենք այն մասին, որ Վանաձորից, Լոռու մարզից հաճախ որակյալ բուժօգնություն փնտրում են մարզի սահմաններից դուրս, գնում են Երևան, երբեմն նաև Արտերկիր, այ հետաքրքիր է կոնկրետ ձեր ուղղությամբ, ձեր մասով։ Կարող ենք ասել, որ այստեղ հնարավոր է ստանալ ամբողջական պատկեր հետազոտությունների, թե ոչ։ Ասացի ձեզ, այո, նորից կասեմ, այո, սովորական քննությունները, որոնք կարող են իրագործվել, տեղում արվում է, բավականին լավ ապարատուրայով, վերջին խոսքի ռենտգենյան ծառայությունը, լաբորատոր քննությունը և այլ, ինչ վերաբերում է թանկարժեք և բարդ քննություններին, այդ երկու քննությունը համակարգչային շերտագրումը և MRT-ն, դա արվում է քաղաքի Երևանի պայմաններում։ Մենք այո կարող ենք Վանաձորի պայմաններում ախտորոշել, ունենալ ձերքի տակ բացարձակ ճիշտ ախտորոշումը, կազմակերպել սովորական բուժումը, դրա համար մեծ անհրաժեշտություն չկա, որ անպայման դիմեն Երևան գնալու։ Ուրիշ բան, եթե ասենք հետազոտման արդյունքում հայտնաբերվում է գրպողեղի կամ ողնաշարի ողնուղեղի նյարդային համակարգի որևէ տեղակայման, նորագոյացություն, ուռուցք,
քաղաքի, կիսայի եւ այլ բնույթի, որը արդեն անհրաժեշտություն կա հիմնական մասնագիտական, ներ մասնագիտական բուժման ընդհանուր միջև իրատության նման դեպքերը իհարկե գործողվեն, կուարկվեն քաղաքի Երևան, որտեղ է համապատասխան հիմնարկներում, նևրոլոգիական կլինիկաներում եւ նեյրովերաբուժական կլինիկաներում կարող են արդեն վերջնական բուժում անցկացնել։ Շատ բարի։ Այսօր այստեղ ախտորոշումը դնելու, հիվանդությունը հայտնաբերելու բոլոր պայմանները, հնարավորությունները կան, դրա համար լինել Երևանում անպայման, որպեսզի կարողանա բանը, դա ես հարմար չեմ գտնում, բոլորը կարող ենք այստեղ անել, բուժման որոշ հարցեր չի բացվում, նույնիսկ Երևանը որպես Երևան էլ չի բացառվում, որ ամեն ինչ կարող ենք տեղում անել, երբեմն ստիպած ենք լինում նույնիսկ Երևանից դուրս խաղալ, այդպես էլ ադին։ Շատ բարի, հասկացա։ Եվ հիմա արդեն անդրադառնանք այն փաստին, որ ինքներդ աշխատում եք մայրաքաղաքի Նորմեդում եւ ժամանում եք այստեղ յուրաքանչյուր շաբաթով, ինչպես կարող են հերթագրվել, այդ մասին խոսենք, երբ եք լինում հիմնականում այստեղ։ Այո, շուրջ արդեն տարուց ավել է, մենք արդեն համապատասխան ձևով ամեն շաբաթ առօրյան լինում ենք աշխատանքի Նորմեդ կենտրոնում Վանաձորի, որտեղ ընդունում ենք մեր հիվանդներին, որոնք շաբաթվա ընթացքում սկսած երկու շաբթից մինչև շաբաթ օրը դիմում են Նորմեդ կենտրոնի վճռական բաժին, հերթագրվում են, ну կոնկրետ նյարդաբանի մոտ, որպես նյարդաբանի մոտ, այնտեղ տարբեր մասնագետների մոտ, եւ բոլորս արդեն մինչև Վանաձոր գալը համարյա մեծ մասամբ գիտենք ինչքանի հաճախում կունենանք մենք, քանի հիվանդ կարող ենք նայել։ Այդ բանը կատարվում է նախորդ մեզ տեղյակ պահում։ Եթե չունենք, ասենք, չի եղել գրանցում որևէ մասնագետի համար, նման մասնագետը իհարկե այդ օրը Վանաձոր չի գա։ Շատ բարի։ Հարգելի օգտատերներ, դուք ձեր էկրաններին տեսնում եք այն հեռախոսահամարը, որի միջոցով կարելի է կապ հաստատել եւ հերթագրվել Նորմեդ բժշկական կենտրոնում, եւ բժիշկ առաջարարանք արդեն այն գանգատներին, այն նախանշաններին, որոնք պետք է մարդուն ստիպեն, որպեսզի գա ձեր աշխատասենյակ, որոնք են դրանք։ Так, նյարդաբանի մոտ դոկտորը չթվա, կարող են լինել գանգատներ, որոնք նման գանգատներով նրանք կարող են լինել նույնիսկ թերապևտիկ հիվանդների մոտ, թերապևտների կա սրտաբանի, մարտահրավերի, որոնք զբաղվում են արյան ճնշման խնդիրներով, այլ մեզ մոտ է գլխացավեր, գլխապտույտ, գիտակցության կորուստի նոպաններ, քայլվածքի խանգարում, հավասարակշռության, խոսակցական ակտի խանգարում, մյուս հարկերի վնասումով, այսինքն ողնաշարի եւ ողնուղեղի վնասումով, ցավեր ողնաշարում, ծայրամփաներում, քայլվածքի խանգարում, որոնք կողմնակի պայմանականորեն հուշում են մոտավորապես ինչի մասին պետք է եւ ում կոնկրետ դիմել։ Դիմում են մեզ համապատասխան գանգատներով եւ մենք հորտատությունից հետո որոշում ենք ինչպես։ Չի բացառվում նաև մյուս հանգամանքը, որ ասենք հարակից կաբինետներում թերապևտի ատրամբուժի հետ կատարված կոնսուլտացիաներից հետո նրանք գտնում են, որ կա նաև նյարդաբանի հորտատությունը կամ հակառակը, մենք ուղարկում ենք իրենց այդ ծառայությունն էլ աշխատում, այնպես որ փոխադարձ կապը տարբեր կաբինետների մեջ, տարբեր աշխատասենյակների մեջ բժշկական կատարվում է եւ իրագործվում է։ Բայց եւ եթե արդեն խոսենք այն խնդիրներից, որոնք բժիշկների համար սովորաբար առաջացնում են հիվանդները, այ ուշ դիմել, այլ որոնք են խանգարում ձեզ ամենի լավ աշխատել։ Զարմանալի ձևով մարդիկ ունենալով նման գանգատներ, չգիտես ինչու դիմում են որոշ խորհրդատվության կողմնակի մարդկանց, հարևան, ու ոտքի վրա խորհրդատվություն են անում որևէ մեկի հետ, եւ այդպես որոշում են ինչ որ ժամանակ շահել, ձգել։ Ու դա ճիշտ չի, բոլոր դեպքում դա ճիշտ չէ, դա ինքանով ճիշտ չէ, նախ ուշացվում է ախտորոշումը դնելը ճիշտ եւ ուժում ճիշտ անցկացնելը, իսկ եթե հիվանդություն ասում է իրեն քրոնիկ
արդեն ստադիայի շրջանին նման դեպքում եւ բժշկի գործն է դժվարանում, ծանրանում, ավելի թե բուժման էֆեկտիվությունը ավելի ուշ ենք ստանում եւ հիվանդների մոտ բնական է որոշ անհարմարություն է ստեղծվում, որ հիվանդությունից հետո ուշ են ապաքինվում, դա իրենց մեղքով թող ժամանակին մոտենան, ժամանակին դիմեն, թող այդ մի օրը, մի ժամը ինչքան է կորցնեն սկզբից, քան հետո շաբաթներ, ամիսներ այդպես բարբերաբար դիմեն բժշկի, ես է հարցը, դա դժվար է ասել մարդիկ ինչու, պես երբեմն զլանում են, թե ասեմ հանգիստ են, չեն դիմում բժշկների, դա մի քիչ դժվար հարցը, չեմ կարող ասել։ Լավ, եւ եթե փորձենք ամփոփենք, ամփոփել մեր զրույցը, ինչ դուրս մնաց, ինչի մասին կցանկանաք պարտադիր նշել։ Դա ես նախ բոլոր դեպքում անկախ ամեն ինչից ես խորհուրդ կտայի Վանաձորի մեր ընկերներին, մեր բնակչությանը, պետք չի այդպես ինքնաուսի թողնել, սպասել, դիմել կողմնակի հարևանի, ընկերոջ եւ այլի խորհրդի տարբեր տեղեր օգտագործել եւ այլն, մտածելով կարող է մեկ երկու մի քիչ լավ լինել, հետո նորից բան ճիշտ կլինի, որ ժամանակին դիմել բժշկին, շատ լավ մասնագետներ են մեր հետեկած բժիշկները, նոյակապ ընկերներ են, որոնք հանրապետության լավագույն կլինիկաներում են աշխատում, ստանալ համապատասխան խորհրդատվություն, ժամանակին ստանալ բուժումը, որ հետագա բարդությունները առաջ չկանգնեն։ Էլ եմ ասում, նորից կրկնում եմ, Նորմետ կենտրոնը Վանաձորի կոնկրետ, քանի որ մենք էստեղ ենք, կահավորված է, ունի բոլոր այն հնարավոր մեթոդները եւ միջոցները, որոնք այսօրվա դրությամբ յուրաքանչյուր պետության սահմաններում կարող են ժամանակին ախտորոշել եւ տալով վերջնական իզրակացություն։ Մենք այդ հարցում դժվարություն չունենք, միակ դժվարությունը գուցե եւ էլ եմ ասում համակարճային շերտագրման եւ MRT-ի բանն է, բայց դա պրոբլեմ չի, մի տեղում կանեն կամ մի քաղաքից կլինիկայում կանեն, դա արդեն հարցի մյուս կողմ է, բայց հնարավորությունը ամեն ինչ տեղում կա, կահավորվածությունը, տղայությունը, բուժանձնակազմի, բուժ կոլեկտիվի արտակարգ է դրված, մենք հաճույք ենք ստանում այստեղ գալուց աշխատելուց, ազնվությամբ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, իմ զրուցակիցը նյարդաբան, նյարդավիրաբույժ, նյարդաուռուցքաբան Ժորես Հարությունյանն էր։ Այժմ այն ամենի մասին, ինչի մասին խոսեցինք, առաջարկում եմ դիտել տեսանյութ առավել պատկերավոր, իսկ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները, այսօր խոսելու ենք նյարդաբանի կաբինետի մասին եւ միանգամից տեղեկացնենք, որ սա այն կաբինետներից է, որտեղ նյարդաբանի ծառայությունները մատուցվում Երևանի Նորմետից Վանաձոր ժամանող լավագույն մասնագետի կողմից։ Ընդունելության օրը յուրաքանչյուր շաբաթօր նյարդաբանի մոտ այցելելու համար ցանկալի է նախապես հերթագրվել զանգահարելով կամ այցելելով Նորմետ։ Նյարդաբան Ժորես Հարությունյանն ասում է, որ ինչպես Նորմետի մնացած կաբինետները, այնպես էլ բանի կաբինետը հագեցած է անհրաժեշտ բոլոր սարքավորումներով, որը ևս օգնում է որակյալ ծառայություններ մատուցել։ Բավականին լավ հագեցված, շատ լավ, վերջին խոսքով գործիքային, ապարատուրային, լաբորատորիաները հագեցված եւ այստեղ եւ Երևանում կարելի ասել համավարժեք ձևով օգտագործվում են, սպասարկում ենք բոլոր տարիքի քաղաքացիներին նևրոլոգիական ծառայության, երեխայից սկսած, նույնիսկ ամենափոքրիկներից մինչև այն մարդիկ, որոնք կարող են հաճախել։ Հարցին, թե ինչ գանգատների դեպքում պետք է այցելել նյարդաբանին, բժիշկը պատասխանում է, որ դրանք բազմաթիվ են, այնուամենայնիվ նյարդաբան Ժորես Հարությունյանն առանձնացնում է գլխավորները. Գլխացավ, գլխապտույտ, սրտխառնոց, փսխումներ, գիտակցության կորուստինոպաններ, ցավեր ողնաշարի տարբեր հատվածներում, ցավեր ծայրանդամներում, յուրաքանչյուր գանգատը ունի իրեն համապատասխան ենթադրյալ շրջանը, որի արդյունքում մենք հետազոտում ենք եւ լաբորատոր տվյալով մենք էստեղ տեղ ունենք շատ լավ ռենտգեն հետազոտության ծառայություն։
Այսպիսով առողջապահական ևս մեկ ծառայություն, որից օգտվելու համար հիվանդները շատ հաճախ գումարներ են ծախսում և հասնում մայրաքաղաք, այնինչ մարզում, մասնավորապես մարզկենտրոն Վանաձորում, կարելի է այսպես ասած բժշկին հյուրընկալել, ոչ թե հասնել մայրաքաղաք։ Բժիշկը վստահեցնում է, որ մինչ օրս ոչ մի այցելու չի հեռացել առանց իր ունեցած խնդրի մասին հստակ պատկերացում կազմելու կամ լուծման ուղիներ իմանալու։ Առաջարկվում է ինչպես ճշգրիտ ախտորոշում, այնպես էլ բուժում։ Հայաստանի պայմաններում ունենք բոլոր հնարավոր գեղորայքային բուժման և գործիքային բուժման բոլոր մեթոդները առաջարկում ենք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։